Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններին մասնակցած ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի թեկնածու Նարեկ Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ ազատությունը զրկելու վերաբերյալ միջնորդությունները վերադարձնելու մասին։ Դատախազության ներկայացուցիչները այս գործով են ներկայացել է ավագ դատախազ, կներեք, ՀՀ գլխավոր դատախազին առընթեր հատուկ հանձնարարություններով վարչության պետի տեղակալ Սերգեյ Առաքելյանը եւ նույն վարչության ավագ դատախազ Ալիկ Ստեփանյանը։ Ալիկը չի եկել։ Պարոն Առաքելյան, ինչպես նախորդ միջնորդությունը, այս դեպքում ըստ էության կենտրոնական ընտրական հանձնաժողովի միջնորդությունները չի քննում եւ որոշման նախագիծը ներկայացվել է միջնորդությունները վերադարձնելու վերաբերյալ։ Ես կներկայացնեմ նախագիծը, նիստից հետո կարող եք նաեւ սպասել ստանալ որոշում։ Միջնորդությունը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին առընթեր հատուկ հանձնարարություններով վարչության պետի կողմից 03-07-2026 թվականի համապատասխան 34 կոտորակինը գիծ 26 գրությամբ, որով ներկայացվել են երկու միջնորդություններ ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններին մասնակցած ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի թեկնածու Նարեկ Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ վերջինիս ազատությունից զրկելու վերաբերյալ համաձայնություն ստանալու մասին։ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը գրանցվել է 2026 թվականի մայիսի 3-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովի թիվ 69A որոշմամբ եւ կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի առաջին հերթական համարի պատգամավորի թեկնածու է գրանցվել Նարեկ Կարապետյանը։ Այս որոշման մեջ եւս բերված են ընտրական օրենսգրքի 90-91-րդ հոդվածի կարգավորումները, դիրքորոշումը պատգամավորի թեկնածուի կարգավիճակի մասին եւ առաջարկում է որոշման նախագիծ հետեւյալ բովանդակությամբ հիմք ընդունելով ընտրական օրենսգրքի 91 հոդվածի առաջին մասը կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին մասնակցած ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի թեկնածու Նարեկ Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ վերջինիս ազատությունից զրկելու վերաբերյալ միջնորդությունները գիծ փաստաթղթերով վերադարձնել։ Հարգելի գործընկեր, Տիկին Նովանեսյան ներկայացրեց նախագիծը, հարցեր, դիտողություններ, ելույթներ չկան։ Այդ դեպքում հարգելի գործընկեր, ձեր քվեարկությանը ներկայացնում որոշման նախագիծ, որով առաջարկում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին մասնակցած ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի թեկնածու Նարեկ Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ վերջինիս ազատությունից զրկելու վերաբերյալ միջնորդությունները կից փաստաթղթերով վերադարձնել։ Ովքեր են կողմ որոշման ընդունման։ Կողմ 7 որոշումը ընդունված է, այս հարցով ավարտեցինք։